ձեր բարձրացրած հարցերի մեծ մասին համաձայն եմ, բայց եթե մենք պատկերացնում ենք նոր ոստիկանին, լավ չեմ պատկերացնում այդ նոր ոստիկանի կերպարին, ինչպես պետք է ձեր ասած լկտին կարողանա մոտենալ, որտեղ ինքը սառը մի հատ ինտելեկտուալ հայացքի է հանդես տեսնելու, և Տիգրանը ճիշտ ասում, այդ էկիպիրովկա են զենքը, որ տեսնելու, կար շարից փորձանքից մենակ թե իրանց չմոտենամ, այդ հաստատ աշխատելու է, դա հոգեբանություն է։ Եվ եթե մենք այդ հոգեբանական նկարագիրներ ենք տալիս, իմացեք, այդ հոգեբանական նկարագիրը շատ ավելի մեծ խնդիր է լուծելու, քան այսօր ինչ են, որտեղ ախպերություն կա։ Նույն պարեկտային ծառայություն տանող, մայլի տղերք են, գիտեն, չէ, այստեղ ուրիշ կերպարադրում, ուրիշ խնդիր է դրվում։ Իհարկե դուք ցույց տվեցիք, որ այս խնդրին քաջատեղյակ եք, և կարող եմ ուրախությամբ նշեմ, որ պարոն Խաչատրյանի մեր հանձնաժողով գալը և պատգամավորական լիազորությունները անցնելը մեր կարողությունները պարլամենտի ավելացրելը, բայց ոստիկանության առումով դուք ինտելեկտուալ կորիստ եք ունեցել, ասեմ ձեզ, որովհետև ոստիկանությունն էլ, այո, որ մեր հանձնաժողովը ուժեղացել է միարժեք, բայց ես ուզում եմ, որպեսզի ոչ միայն մեր հանձնաժողովը կամ մյուս ուժեղանա մեկ մյուսի հաշվին, այլ զուգահեռաբար, այսինքն նաև այդ գիտելիքները, այդ հմտությունները փոխանցվեն նաև կրթական այս պրոցեսի ընթացքում։ Ամեն մեկս, եթե ունի որևէ անելիք, այս կրթական ցիկլը շատ կարևոր են։ Մեկը կարող է նույնիսկ ոգևորությամբ, Տիկին Պողոսյանը կարող է մտնի լսարան, և ինքը այդ նույն վաղվա մեր պարետային ծառայություն տանող ոստիկանին մի հատ ուրիշ մեսիջ հաղորդի, ես մեկ ուրիշ, Սողոմոնյանը ուրիշ, և այս ամբողջության մեջ է, որ մենք կակնկալենք հաջողություններ։